Parece. Մենք այսօք ներկայացնենք Ջանի Ռոդարի սխալ հեքիաթը։ Լինում է, չի լինում, նյող չի կերինում, նրա անունը դեղ են գլխարկես։ Վաչ, Կարմիր! Հա, Կարմիր, նրա մայրիկը մի օր կանչում է, ասում, լսիր կանչում, դե ոչ, Կարմիր, գլխարկ! Հա, Կարմիր, գնա մորաքրոջ մոտ և տար նրան կարտոֆիլի կեղևները։ Ոչ, տար տատիկին կարկան տակները դուր։ Դե լավ, աղջիկը գնում է անտառ ու հանդիպում է ընձուղտին։ Սխալվեցի, նա հանդիպում է գայլի ոչ թե ընձուղտին։ Դե հա, և գայլը նրան հարցնում է, ինչ կանի վեց անգամուտ։ Ոչ մի բան, գայլը հարցնում է նրան, ուր ես գնում։ Դե հա, ճիշտ ես ասում, ես Ստեփան, բանկա պատասխանում է։ Կարմիր գլխարկ է, Կարմիր։ Այո, գնում եմ շոկա տոմատ գնելու։ Դե ոչ, դու գնում ես հիվան տատիկի մոտ, գործրել ես ճանապարհը։ Ճիշտ ես ասում և ձին ասում է։ Ոչ, գայլն է ասում։ Եվ այսպես ասում է, գնա խանութից ինձ համար ծամոն գնիր և արի։ Դե ոչ, դու միշտ հեքիաթները սխալ ես ասում։ Դե լավ, որ այդպես է, ես էլ հեքիաթ չեմ պատմում։